Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրիվ հերթական թողարկումն է Փարեփցիզի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 27-րդ նիստ։ Ադրբեջանական հայդատությունը սահման ունեմ, Արևմտյան Հայաստանի նահատակները խոսող քուրք չան։ Հայդատության պաշտոնյաները գրացել են Երևանի մեջ ճանաչել սպանություն հակակի դրուք մատուցելու։ Արևմտյան Հայաստանի պահպանված նշանավոր բերդերն ու ամրոցները արտահանի բերդ։ Հայ և հայկականը Չինաստանի Սիան քաղաքի մեջ բացված է ձախկասրենին նոյի երկրային խորագրով ցուցահանդեսը։ 22 մայիս Skype-ի առցանց հարթակով կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, ներկայացնելով 24 մայիս Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 11-րդ տարեդարձին արդի պատգամավորներու մասնակցության ողջունի խոսքով հանդես գալու և զում հանդիպման կազմակերպչական մանրամասներու մասին։ Օրակարգի 2-րդ հատվածը քննարկվեցավ առաջիկա 3-րդ գումարման 2-րդ լիաքուման նիստի նորակարգը, որը ամբողջացումը կապված է պատգամավորներու, հանձնաժողովներու, հաշվետվողականությունների և անոնց ելույթները։ Նիստի ավարտին քննարկվեցան շարք մարակարգային և ընթացիկ հարցեր։ Փարիզ նոր հարաճ եթեկա ոլորտը, որ ադրբեջանցիներ անմրցել են, այդ մեկ անգասկաց հայտարարության մեջ ծառայությունն է։ Ասպես կդերեկանանք, թե ադրբեջանցի զինվորներու բազկանշանի վրա գրված է մի փախչիր հայ, թե ոչ պիտի մեռնես ուժասպար։ Այդ խոսքով հայ երբ հանդիպի ադրբեջանցին, պետք է անմիջապես անոր մատուցի վիզը, եթե չուզեն ու ճակատագրին արժանանալ մորթվիլ իսուր հոգնել է յետք։ Բազկանշանի կենտրոնը տեղադրված է հայերու դեմ իրականացված ցեղասպանության ճարտարապետների մեկին են վերփաշային նկարը, ակնհայտելով ադրբեջանական ղեկավարության գիտակցության մեջ 15-ի ցեղասպանության և այսօրվա միջև պատմական լուրջ շարունակականություն կա։ Խոսրո Քրուկչյան Խարբերդի մեջ հայտնի մետաքսակորց Գրիգոր Քրուկչյանի որդին է, նախնականությունը ստացած է Խարբերդի մեջ, այնուհետև 1883 թվական մեկնած է Լիոնի եւս մեկ դարուց նասիրած մետաքսակորցություն։ 1884 թվական անհրաժեշտ մեքենաներ քնելով վերադարձած է Խարբերդ, վերազինած է հորգործան եւ ստանձնած է գործանի տնօրինությունը, 95 թվական գործան ավերած է թուրք հրոսակներու ձեռքով։ Ընտանիքին վերահսվտանգ են փրկելու համար առերևուտ ընդունված է Իսլամը, անոր հաջողած է գնոջ եւ երկու մանչերուն ղրգիլ Ամերիկա։ Հասկանալով, որ անիսլամը ընդունած ժամանակը շարելու համար թուրքերը դաժան հաշվի արդար են տեսած անոր հետ, կասնահարված է թուրքերու կողմեն, հայրու դեմ իրականացված ցեղասպանության զոհ է։ Արևելյան Հայաստանի փաստաթղթության պաշտոնյաները գայցել են Երևանի Իրանի դեսպանություն հարգանքի դուրս մատուցելու Իրանի նախագահ Հայաթոլա Սեյեդ Իբրահիմ Ռայսի, արտաքին գործերու նախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և ուղղաթիռի մեջ գտնվող ուղեկցող պաշտոնյաներու ողբերգական մահվան կապակցությամբ։ Նշենք, որ նախորդին Իրանի դեսպանատունը հաղորդակցություններ տարածած, նշելով, որ Իրանի իսլամական հանրապետության դեսպանատանը 22-23 մայիս կբացվի Սոքոմադիան, որտեղ հնարավոր կլինի քրարում կատարել։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի և անուղեկցող անձանց ուղղաթիռի ողբերգական վթարին յետք Իրանը կշարունակեց հավաքցություններ ստանալ Փարեգամ երկրներեն։ Երևանի մեջ Իրանի փոխդեսպան Բահրամ Թոհերի լրակողներու հետ ջեբազրույց է ունեցած և նշած է, որ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին և անուղեկցող անձանց ուղղաթիռն ողբերգական վթարին յետք Իրանը կշարունակեց հավաքցություններ ստանալ Փարեգամ երկրներեն։ Շատ ցավալի և ծանր դեպք է տեղի ունեցած Իրանի ժողովրդին համար, դեպքը տեղի ունենալու յետք մենք մեր Փարեգամ երկրներեն կստանանք ցավակցական ուղերձներ։ Ցավակցական ուղերձները կստանանք նաև մեր ազնիվ Փարեգամ Հայաստանի ժողովրդի և կառավարության կողմեն, ես թեսպանից, ինչպես նաև թեսպանատան ողջ անձնակազմի կողմեն շնորհակալություն կհայտնեմ Հայաստանի ժողովրդին և կառավարության զորակցության համար և Հայաստանի ժողովրդին կմաղթեմ խաղաղություն, բարգավաճում և ձախկուն օրեր, ասաց է փոխդեսպանը։ Արդահանի բերդը կոչված է նաև Քաջած բերդ, գտնվի Բարձրապատ քաղաքի կենտրոնի մեջ բարձր դժվարամատչելի ժառափլերին վրա։ Գոյություն է հնագույն ժամանակներին, որ դարը անցած է բարգավաճումներուն, վերջինս վերափոխած և ավելի արմատուցած են բերդը։ 11-րդ դարը Արդահանի բերդը գրաված են վրացական զորքերը, 1236-ին բերդին տիրած են մոնղոլները, 1266-ին բերդն անցած է Սամցխե Սաթաբագո վրացական իշխանությանը։ 15-րդ դարի սկզբին Արդահանի բերդը նվաճված է Օսմանյան կայսրության Սուլթան Սուլեյմանի առաջինի կողմեն։ Հավատի շարունակությունը կրնակատրվես թե մեթիվին գայքը։ Գերագույներու մշակույթը անկասկած կարևոր դեր կխաղա ազգային ինքնության և ամբողջ հասարակարգի ձևավորման գործին մեջ։ Արևմտյան Հայաստանի մեջ շատ բան է կապված լեգենդներու կամ պատմություններու հետ, որոնք կդրասնեն ազգային խոհանոցը։ Մեր խոհանոցին խոր նշանակություն կուտան մեր սարերը, գետերն ու լճերը, Ծիրանի նուրը, խաղողը, գինին, լավաշը։
Բոլոր ավանդույթները գորոշում են աշխարհան գալում է եւ մեր ազգը լալ է եւ այս ամբողջ համակարգի մեջ ունի մշակույթն իսկապես առանձնահատուկ է եւ կարեւոր։ Չնայած որ բնազավթված են Թուրքիա 2011 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն Հայաստան գրանցած են որպես թուրքական ազգային ուտեստ, այն կմնա հայկական, հարիսան համարված է հավասարդյան ուտեստը։ Ան ամբողջ գիշեր եփած են հավասարդամ սմեկեն երբ հայր համաժողովրդական տնախմբության նշած են գոտնտեսական աստոնը։ Հատվածին շարունակությունը կնարկարթարվեցան մեթեմին գայքը։ Չինաստանի Շենսի նահանգի Սիան քաղաքին մեջ հանգանալի միջազգային օրը փածված է զախկասնի ռենի նոյի երկրային խորագրով ցուցահանդեսը։ Ներկայացված է Երևանի պատմության թանգանի հավաքածուի 94 բացառիկ ցուցանմուշ 18-20-րդ դարերու ավանդական տարածք, որը կարծաթյա զարդեր, աստեղնագործություն, սպասք։ Ցուցահանդեսը կազմակերպված է հայ-չինական գործընկերության կենտրոն ՀԳ-ի Երևանի պատմության թանգանի եւ Չինաստանի ժողովրդական հանրապետության Սիան թանգանի միջև կնքված համագործակցության պայմանագրին համաձայն։ Փացման ներկան եղած պաշտոնական հյուրեր, արվեստագետներ, մշակույթի գործիչներ այցելուներ։ Փացման օրը վնես ցուցահանդեսի նորական այցելուների թիվը քերազանցած է 10,000-ը։ Փացման առողոթենը ետ Երևանի պատմության թանգանի փոխտնօրենը երկաժամյա դասախոսությամբ ներկայացած է Հայաստանի եւ Երևանի պատմությունն ու մշակույթը։ Նշենք, որ Չինաստանի մեջ հակագա մշակույթի ցածրությունները մեկնարկած են թերևս հունվարի Նինբոյ թանգարանեն։ Ցուցահանդեսը կգործի մինչև 18 օգոստոս հայ-չինական մշակութային համագործակցության շղթայի մեջ շարունակելով կարևոր ամատիտները։ Այսրովան համարյասքան լերը ավարտին կոնգնդրինք հայորդի գերկը խոսք Սիմո Քյուրոզյանի և բողո շահմելիքյանի աշտություն ընդրի Քոմասյասի։ Մացեք, բարյավ։